Ողջույն իմ հետևորդներին։ 6 օր առաջ, օգոստոսի 8-ին, կատարել եմ իմ Facebook-յան էջում նման գրառում։ Որից ընդամենը 8 օր անց, այսօր, օգոստոսի 14-ին, Երևան քաղաքում կատարվում է նման դեպք։ Արձագանքելը իմ Facebook-յան ընկերները արձագանքում էին այս մասին, քանի որ այդ գրառումը տեսել էին իմ էջում 6 օր անց։ Իսկ հիմա անմիջապես անցում կատարեմ իմ YouTube-յան էջում տեղադրած իմ կանխազգացումների եւ իրականացած երևույթների հետ կապված սոցիալի տեսանյութի եւ հանգստյան գոտու տեսանյութի վերաբերյալ, որտեղ թողել էի մեկնաբանություններ, ես խոստացել էի այն պատասխանել վիդեո տարբերակով, որ բոլորը լսեն պատասխանը։ YouTube-յան իմ այս ալիքի բացման հետ կապված ես սկզբնական ընթացքից խոստացել էի, որ այստեղ որևէ քաղաքական թեմա չի շահարկվելու, չենք խոսելու քաղաքականությունից, վիճակին վերաբերող ծանր թեմաներ։ Բայց ելնելով այն ամենից, որ մենք բոլորս հայ ենք, եթե դեռևս մնացել է հայի գենի որևէ աստիճան մեր մեջ, մենք կորցնում ենք այն ամենը, ինչ ունեցել ենք տարիներով, դարերով, կորցնում ենք այս պահին, եւ ես ինձ իրավունք եմ վերապահում որպես մտահոգ եւ անչափ մտահոգ հայ քաղաքացի, պայքարող անձ, որտեղ բոլորը գիտեն իմ պայքարի ուղիներից, իմ Facebook-յան էջերից, այս պահից սկսած ինձ թույլ եմ տալիս, որպեսզի խոսել մեր հայրենիքի վերջին օրերի տարիների կատարվող իրադարձությունից այնպիսի թեմաներ, որը կամ կբերի փրկություն, կամ չեմ ասի շարունակություն դեռ։ Խոսելու եմ շատ ճիշտ, կոնկրետ եւ խիստ։ Դերևս չեմ ասելու շատ բաներ։ Իսկ ում դուր չի գա, ովքեր կնեղվեն իմ խոսքերից, կփորձեն գրել սխալ մեկնաբանություններ, նախապես զգուշացում, բոլորը կանցկացվեն սև ցուցակ եւ դուրս կգան էջից։ Մենք կորցնում ենք հայրենիք, երկիր եւ պետք է խոսենք ճիշտ, աչքերի մեջ նայելով։ Իմ հետևորդներից ոնց հասկացած փյուրքահայ հարցը տրվել էր։ Եվ նույն հարցը տրվել էր մի քանի անձանց կողմից մի քանի անգամ։ Բա ի՞նչ է լինելու մեր վիճակը։ Այսինքն խոսքը ազգի վիճակի մասին է։ Ասեմ ձեզ, այն ինչ որ գիտեմ, այն ինչ որ հասկանում եմ, զգում եմ կամ տեսնում եմ, եւ այն գալիս է ինձ որպես ինֆորմացիա, ես ամենը իրավունք չունեմ անգամ ասելու, բայց կշեշտեմ մի բան։ Մեզ Աստված պատժում է մեր վերջին տարիների ոչ խելացի կատարած քայլերի համար։ Կրկին շեշտում եմ, ովքեր այստեղ կան, որ կունենան անձապաշտություն քաղաքական առումով, կարող են դուրս գալ այս իմ YouTube-յան էջից, փորձեն սխալ մեկնաբանությունների դեպքում անպայման կանցկացնեն սև ցուցակ։ Մենք կորցնում ենք տուն, երկիր, հայրենիք, մեր տարիների վաստակած պատիվը, որտեղ հայ անունը լսելիս անգամ խոնարհվել են մեր առաջ։ Մենք արդեն կորցրել ենք մեր թանկարժեք մեր գանձ բալիկներին։ Իսկ բալիկը միայն իմը չէ, մյուսինը չէ, մյուսինը չէ, այդ անմեղ տղաները, բալիկները մեր բոլորինս էին։ Պատասխանում եմ ձեր տված հարցին, ինչ է լինելու մեր վիճակը։ Բնականաբար դեռևս ոչ մի լավ բան։ Աստված պատժել է, պատժում է եւ դեռ պատժելու է։ Աստված խրովեց եւ պատժում է նրա համար, որ տարիներ անց մեր ազգը միահամուռ համախմբված կատարեց ամենասխալ, ամենապախառակող քայլը, չնայելով անձի, երկրում իբր հեղափոխություն կատարողի, անցած ուղին հեղինակությունը, կրթությունը, գիտությունը, խոսքը, գիտելիքը, տեսքը, ծննդյան վայրում հարևանության եւ ճանաչողների խոսքը, թե ինչ տեսակ է այն, եւ բնականաբար նման ուղեղի եւ ինտելեկտի տեր մարդկանց կարող են բերել ինչ որ մի բան փչացնելու, կործանելու, դեպի անդունդը տանելու համար։ Չենք արդարացնում որևէ մեկին, մինչ այս պահը ինչ եղել է։ Անցյալում մեր երկրի հետ կապված բոլոր նախագահողներին վերաբերվող։ Իսկ որպեսի ավելի կոնկրետ ես չանցնեմ քաղաքական տերմինների, կշեշտեմ այսպես. մեր երկիրը այս պահին կանգնած է ընդհանուր կարմիր գծի ուղիղ կենտրոնում։ Կենտրոնից այս կողմ անդունդն է, կենտրոնից մյուս կողմ փրկությունն է։ Իսկ ինչ է լինելու։ Համընդհանուր
հանդարտ քաղաքական միջնորդություններով քայլելով արդեն շատ ուշ է, արդեն շատ դանդաղված է, որևէ լավ բանի չի տանելու։ Սպասելու ենք պատահականության, Աստծո ողորմածությանը։ Շատ պատահական, ասվածս պատահականությունը կետից այս կողմ լինելու է պատահականությունը, բրկությունը, օգնության ուժի միջոցով մեր թիկունքից, կետից այն կողմ գնալու է աստիճանաբար անկում կործանում, վերջի փուլում կտրուկ կործանում։ Եթե ազգը, ժողովուրդը, բոլորը միասին միահամուր, հենց այս պահին, ցանկացած պահի, չգիտակցի, չհասկանա և չկանգնի ոտքի, թող մտածեն խելացի անձիկ, նույնպես քաղաքական որևէ դեմքի չակնարկելով, միայն կցանկանան վերհիշեցնել, գնում ենք հետ բոլոր մեր նախագահող, անցած, անցյալներին, կարելի ասել։ Ամենասկզբից սկսած մենք պետք է հասկանանք, ամենաերկար տարիներով, եթե վերցնենք, թալանել, կերել, կոռուպցիա, մենք մինչ այս պահը Հայաստանում ունենք սեյֆ տուն ասված, որտեղ սեյֆ տուն շեշտում է դա հենց չարիքի հիմքը, սեյֆ տանը ապրում է չարիքի գլխավոր հերոսը մինչ այս պահը։ Գլխավոր հերոսը հասկանալով, գիտակցելով, որ ծաղրված է, ժողովուրդը չի ընդունելու իրան, ինքը վերցրեց տգետ, անգրագետ, մանկամիտ, տհաճ և ծիծաղելի մի ինտելեկտով մեկին և որպես թունավոր օձի մի ճղճիմ շան տեսակի աճացրեց, զարգացրեց, որ իր փոխարեն բերի շարունակի իր գործը։ Նա ընտրեց մեկին, որի միջոցով չար գործը կշարունակի մինչև իր մահ, իսկ այս պահին սև տանը նստած, սև ծերացած իժը օձը դեռևս կատարում է իր գործողությունը այլ մարդու միջոցով։ Անգամ ես կասեմ մի բան, տվյալ տգետ, անգրագետ, մանկամիտ անձը, ում միջոցով, որ երկիրը տարվում է քանդման, տվյալ անձը շատ մեղք է, նա ինքը գերի է, նա ինքը ոչ մի այլ քայլ կատարելու իրավունք չունի, նա ինքը կաղապարված է սև ցանցի մեջ, և նա պետք է համաձայնվի և կատարի այն ամենը, ինչը որ իր դիմաց դրել է սև տանը նստած իժը։ Մինչև չքանդվի սև տունը և չսատկացվի սև իժը, մենք ոչ մի փրկություն չենք ունենա։ Եվ տվյալ անձը, ով պախարակվում, անիցվում և ատելության է արժանանում ժողովրդի գիտակի զանգվածի կողմից, չի լինելու որևէ փրկություն։ Իսկ անցյալից նախկիններ, այո, գնում ենք ամենավերջին նախկինը, որը նպատակադրված դեռ իր կառավարման ժամանակներից իր ասված յուրաքանչյուր խոսքը ապացուցում է, որ նա դավաճան է թշնամի է Հայաստանին, հայրենիքին, և նա կոնֆլիկտ ունի մյուս երկրորդ և երրորդ նախագահող անձանց հետ, քանի որ անկախ ամենից, որպես տղա, տղամարդ, մարդիկ կարողացել են պահել իրենց երկիրը և մեր երկիրը այն չափով, որ մենք ունեցել ենք պատիվ մեր երկրում, մեր երկրից դուրս, հայի բարձր պատիվ, իսկ տգետ, ճղճղան, մանկամիտ, կարելի ասել հսլնքոտ այդ տեսակը, այո, ունի շատ մեծ պատիժ, պատիժը պետք է լինի ծայրահեղ դաժան և լինելու է շատ ծայրահեղ դաժան, միայն պետք է պատժվի նրա համար, որ նա շատ լավ գիտակցելով, հանուն պաշտոն ունենալու, հանուն իր ուզած աթոռին նստելու համար մոլորեցրել է ժողովրդին և համաձայնվել է գնալ այս քայլին, գիտակցելով, թե ինչ է լինելու, միգուցե չգիտակցելով, որ հետագայում սև իժը, սև տանը նստած իր դեմ ինչ պայմաններ է դնելու, այսինքն տղա ջան, բարիկ ջան, դու ուզեցիր, ես քեզ աճացրեցի, հասցրեցի այն կետին, որը դու ուզում էիր, և ախր դու այնքան մանկամիտ ես, դու չգիտես, որ դրա դիմաց ինչին, որ դու պետք է նստես և ինչերով ես հատուցելու պատասխանելու, միգուցե չգիտեր, և կարելի ասել ընկել է թակարդը, և նա պետք է կատարի մինչև վերջ։ Եվ այսպես, մինչև ժողովուրդը չգիտակցի, չհասկանա, ոտքի չկանգնի, մեկ ուշ չդառնա, որը արդեն բավականին վնասված և շատ ուշ է, և չքանդի իմ Հայաստանում գտնվող չարիքի տունը, չարիքի ուժը, ծերուկ սև իշ չարիքի գլուխը չպոկի, ոչ մեկ չի ունենալու փրկություն։ Եվ ազգը գնալու է ատելության, ատելությունը կա, էլ ավելի մեծանալու է, հասել է այն աստիճանի, որ հարազատները իրար հանդուրժել չեն կարողանում, և բազմակի փորձեր, որ տղան մորը սպանում է, երեխան հոր վրա ձեռք է բարձրացնում, բոլորովին վերջերս 17 տարեկան հայ տղան խեղտամահ է անում մորը, և այս ատելությունը գլորվելով մեծանալով Հայաստանը տանելու է վերջնական կործանման, լինելու է մասնատված հայ համայնքներ, որևէ ազգի, որևէ երկրի, որևէ պետության ազգության տակ ապրող,
շատ վատ բան եմ ասում, ենթարկվելու են, ապրելու են այն վայրերում, որտեղ իրենց թույլ կտան, որ որպես փոքրիկ համայնքներ գոյություն ունենան, կամ ունենալու ենք իմ ասած կենտրոնի այն կետը, որը լինելու է պատահական փրկություն։ Եվ կամ ժողովուրդը պետք է գիտակցի, ուշքի գա և շատ արագ ոտքի կանգնի։ Այո, դեռևս լինելու են զոհեր, մահեր, կոտորածներ, քանի որ մենք կորցրել ենք շատ բան, իսկ այն վերականգնելու համար հենց այնպես չի տրվելու։ Իսկ որտեղից այս ամենը ինձ, ես բարերով չեմ կարող բացատրել։ Եվ նաև կասեմ, չի թույլատրվում, չի կարելի բացատրել։ Միայն կասեմ մի բան, իսկ Աստված ինձ հուշում է և ասում է, մի խառնվի իմ գործերի մեջ, պարզապես դուրս գա, հավաքիր քո մեջ այն ցավը, ինչը դու զգում ես, և թող ինձ վրա, քո փոխարեն ես կանեմ այն, ինչը որ ես տեսնում եմ, իսկ իմ դեպքում դեռևս ես բացահայտում եմ, ինչ է կատարվում ինձ հետ, որը շատ մանկուց է, ես գուշակ չեմ, ծաղրում եմ, ծիծաղում եմ, չեմ ընդունում գուշակությունը, սիրելի հարգելի գուշակներ, եթե կակ այդպիսիք, մի արեք նման բան, կարտ նայել, սուրճի բաժակ, չգիտեմ ինչ գուշակություններ, նման բառեր մի արեք, իսկ ինձ մոտ դերևս բացահայտում եմ մանկուց մինչ այս պահը, թե ինչ է կատարվում և որտեղից է, քանի որ ես զրույցի ժամանակ կարող է իմ աչքի առաջ բացվել որևէ տեսարան, մարդկանց մեջ նստած, որևէ տեղ, որևէ վայրում, իմ մեքենայի մեջ, իմ այգում գործ անելիս, մրգին նայելուց, որ պետք է ես պոկեմ այդ միրգը և իմ աչքի առաջ գալիս է բացվում է տեսիրք, երազներ, զգացողություններ, տեսիրքներ։ Եվ դա ստացում է ինձ մոտ պատահական, որը նշանակում է, որ դա տրված է ինձ ի վերուստ։ Եվ շատ դեպքերում իրավունք չկա ասել այն ամենը բարձրաձայն, ինչը որ եղել են կան և շատ հստակ ես տեսնում եմ, քանի որ ձայնը, խոսքը այն փշուրների պես տարածվում է երկնքում, օդում և ամբողջը չեզոքացնում։ Նայեք մարդու հայացքին, դեմքին, միմիկաներին, աչքերին և կհասկնաք իր ներքին խորը էներգիան և աշխարը։ Երբեմն գուշակները, կախարդները, նման բաներ կատարողները կրում են շատ ծանր դիմահարդարում մակյաժ, խոսքը վերաբերում է բնականաբար կանանց, քանի որ այն ունի իր գաղտնիքը, այն ծածկում է բավականին մեծ գաղտնիքներ տվյալ անձի հետ կապված։ Նաև տղամարդկանցից ճանաչում եմ մի քանիսին, որոնք նույնպես մագիայի հետ կապված ինչ-որ ճանաչված անձիք են, որոնցից կոնկրետ մեկ-երկուսը, մի քանիսը բացարձակ քողարկում են իրենց դեմքը, ինչպես, եթե դուք հասկացաք, ում նկատի ունեմ, ինքներդ հետևեք, ինքներդ իմացաք, ում մասին է խոսքը, պահում են շատ խիտ թրաշ, ակնոցներ և խիտ սանրվածք, որտեղ դեմքի հիմնական դիմագիծը, հիմնական էներգիան թաքցվում է։ Թեման թողնում եմ դեռևս սկիզբ, հետևեք իմ YouTube-յան էջին, գրանցվեք իմ YouTube-յան էջում և աստիճանաբար կտեղեկանաք էլ ավելի նորանոր հետարքիր օգտակար նյութերին։